Բարևձեզ։ Եկեք լուծեք այս խնդիրը։ Ինչպես միշտ, առաջարկում եմ ինքնուրույն փորձեք, հետո նոր շարունակեք նայել այս վիդեոն։ Okay, ուրեմն մենք ինչ պետք է անենք։ Մենք պետք է ստեղծենք մի հատ ֆունկցիա, remove at index, որին կտրվի երկու արգումենտ՝ զանգված եւ ինչ որ մի index, եւ մեր դերը վերադարձնել մի հատ նոր զանգված, որը ունի բոլոր անդամները այդ հին զանգվածից, բացի n index-ից, այսինքն այդ index-ը պետք է հանենք։ Okay, դա եկեք սկսենք, ուրեմն ստեղծենք այդ ֆունկցիան, function, եւ որպես test օգտագործենք սա, alert, սա արդյունքը։ Okay, եկեք սկսենք։ Ուրեմն ինչ գործիք ստեղ օգտագործենք, ստեղ զանգված եւ index։ Ինչ գործիք օգտագործենք։ Դե map չի լինի, չէ, որովհետև map-ի ժամանակ մենք մի զանգվածից պետք է ստանանք մի հատ ուրիշ զանգված, որի եկայությունը նույնն է, բայց եթե մենք հանում ենք ինչ-որ մի արժեք, ինչ-որ index-ից, նշանակում է մեր նոր զանգվածը մի քիչ քիչ է լինելու, չէ՞։ Մի րոպե, մի քիչ քիչ է լինելու։ Okay, դե մի քանի վարիանտ կա անել։ Նախ մենք կարող ենք օգտագործել filter ֆունկցիան։ Ինչպես, օրինակ, return r.filter, որը ընդունում է մի հատ function, okay, հիմա filter ֆունկցիան ինչով է դարձքիր, որ այն ֆունկցիան, որ մենք տալիս ենք իրեն, բացի նրանից, որ ինքը փոխանցում է արժեքը, ինքը նաև փոխանցում է այդ արժեքի index-ը, okay, եւ մենք հիմնականում ինչ ենք անում, ասենք ստեղ ստուգում ենք, եթե val-ը ինչ-որ մի բան է, եւ հետեւաբար ասում ենք հա պահի կամ մի պահի, հա filter-ից վիճակում, բայց մենք նույնը կարող ենք index-ով անենք, այսինքն ստեղ կարող ենք վերադարձնենք, եթե i-ը հավասար չի index-ին։ Եկեք ստուգենք 5 10 20, ճիշտ է, ճիշտ է, 5 10 20, այսինքն մենք filter ֆունկցիայով, որովհետեւ filter-ը, քանի որ ստանում է եւ արժեքը, այսինքն filter-ը ոնց է աշխատում, էլի հիշացնեմ, որ ինքը ամեն արժեքի համար պատտվում է մեր զանգվածի մեջ եւ կանչում է մեր ֆունկցիային, որին ինքը փոխանցում է այդ արժեքը եւ այդ արժեքի index-ը, եւ մեր դերը այդ ֆունկցիայի վերադարձնել boolean, true կամ false, որը կորոշի այդ արժեքը արժի պահել այդ նոր զանգվածի մեջ, թե ոչ։ Իսկ ի՞նչ է ստացվում, որ մենք պահում ենք բոլոր արժեքները, որոնք որ այդ տրված ինդեքսում չեն։ Հետևաբար այդ ինդեքսի արժեքը չի լինի նոր զանգվածի մեջ, եւ ահա մեր ուրեմն ստեղծված ֆունկցիան։ Հուսով եմ սա պարզ էր, շուտով կհանդիպենք, առայժմ։